Արևելցի Շիմշատ Սիրելի հետևի օրտներ այսօրվա վիդեոն լինելու է ծանրոց Վալպերիսից գնել եմ դեղեր 3 հատ հենց փաթեթավորումը 3 հատ է եղել շահավետ էր գնումը դրա համար պատվիրեցի սրանից առաջ վիդեո եմ տեղադրել տեղատնից խառմարը բաներ էի գնել Կարակ ուղակի լսեք, եթե հետաքրքրի, եթե հարցեր ունեք, գրեք, մեկ էլ էի գնել, սրանից ես ինչ-որ մոխտա չէի ճարում, լավա ճարեցի, գնեցի, շատ լավն է, սա վիրաբերյալ է վիդեոն եմ, եթե հետաքրքրի է, գնայեք, ուրեմը, աղջիկներ ջան, սա, ինչի համար եմ սա գնել, Օստեոակտիվ անունը, բայց իր մեջ կա կալցիում 1000 մլգ պլյուս վիտամին D3։ Սա ուժեղ ռևմատիզմ եւ ոսկորները մաշելու համար նշանակել են մամայիս։ Արդեն ձոբը վիրահատելուց հետո ամբողջ ձոբը հեռացրել են, վահանաձև կեղծը։ Վիրահատելուց հետո մենք հասկացանք, որ պետք է չէր ոչ մի բան անել, որովհետև դա անելուց հետո ինքս սկսեց շատ վատ լինել, մի ընթացք իրան սկսեց լավը զգալ ու սա հորմոնները խանգարվեց, հետո վիտամինի պակասներ, մի խոսքով, այդ ուրիշ թեմայ այդ ջելնի, դրա մասին չխոսեմ, խաղցկեղի բուժման մասին վիդեո ունեմ, սիսեռաբուժության վերաբերյալ, ես կարակ մտնեք նայեք, մի տարի առաջ մամային վատ բան էին կասկած էի փրթե կներեք այդ բառի համար խուժան քանաքերում բայց պարզվեց նման բան չկա իսկ զոբը էստեղ էլի վախացրել էին բայց քանի որ այդ սիսերը ոտքին է ոնց որ թե ընդհանուր իր այդ այրունը մաքրվում է կանցերոգենները կարգավ դուրս է գալիս ու լավ է այսինքն ոչ մի գոյացություն չկա Այդ ուռուցքի հետ կապված կարակ սիսերաբուժությունը մտնեք նայեք իմ կանալում, բայց ընդեղ կարծեմ ճղայնացած ոգևորված էի խոսում քանաքեռից գալուց հետո։ Սիսերաբուժությունով քաղցկեղ շատերը բուժել են, եթե արդեն շատ մետաստազներ տված չի լինում, չնայած ես Բելգիայում ունեմ ծանոթ կին, ում հետ ծանոթացել եմ այդ սիսերաբուժության հետ կապված ու ինքը սիսերաբուժությունով է բուժվել, մետաստազներ տված։ վիճակում այդպես ուրեմն այդ վահանաձև գեղձի վրա վիտանգավորման էին կասկած եւ վիրահատեցին դրանից հետո օբշի վիտամինների պակաս է լինում ոսկրի խտությունն է պակասում ու անընդհատ պիտի վիտամիններ խմի տարբեր վիտամիններ ընդունի կալցիումին ադվանս առանձին է խմում կալցիումին ադվանսի վերաբերյալ է կարծեմ վիդեո ունեմ թանկ դեղ այդ կալցիումին ադվանսն էլ է թանկ Մի կոճակը կարծեմ 150 դրամ է։ Շատ թանկ չի, բայց եթե ամեն օր պիտի խմես, ամեն մի երկու ամիսը մեկ թանկ է, էլի։ Մի կոճակը 150 քանից 160 քանից է, ինչ է։ Բայց ես ընդհանրացք ոնց որ ես պատերազմից հետո Հայաստանում չկա դրսից պիտի խնդրենք բերեն։ Ուրեմն կալցիումին ադվանսը վիտամինների կոմպլեքսը, այդ խմում ամաման։ Սա նշանակել են։ Պարզվում է կալցիում բրուս վիտամին D3 առանցին D3 էլ է նշանակում ամեն տարբեր ժամանակ տարբեր բաներ է խմում ամեն ամիս մի բան է խմում առանցին վիտամին D3-ը այդ զկան կապսուլաների նման որ կա յուղոտ դրանից է խմում սրանից խմում է կալցիումին ադվանսը խմում է որ բայց էլի ոսկրի խտությունը այն որ էլի լավը չի Ուրեմն այս դեղը Հայաստանում չէր ճարվում, մենակ Երևանում միտեղ մորաքույրս ճարեց, բերեց։ Արժեր սա մենք մի քանի ամիս առաջ առել էինք, արժեր 2000 դրամ, հիմա դարձել է, պատկերացեք ինչքան։ Մեկին մեկ երկու թանկացել է, 2000-ի փոխարեն դարել է 4200 դրամ։ Դա մենակ Խորենացու վրա գտնվող ապտիկայում է եղել։ Ես միամիտ Վալպերիսում տեսա, որ կալցիումին ու կալցիում ու վիտամին D3 կա ու միանգամից առա, բայց թե նա ինչքանով է լավ սրա դոզանունը, չեմ կարա ասեմ։ Սա բավականին ծանր է, Վալպերիսից պատվիրածը այս 3 հատը սրա քաշը չունի ոնց որ թե։ Ես ամեն դեպքում կշարքեմ, վերե մի հատ նայենք։ 185 343 Լավ,
Ինձ ամեն դեպքում շատ թեթև թվաց, բայց այդքան է թեթև չի։ Ամեն դեպքում սա նրա չափերով էլ ա մեծ, երկուսի մեջ է կարծեմ 20 հատ, բայց երևի այսը բացենք նայենք։ Այս չափի դեղա։ Շիպուչիա կցում է սառը ջրի մեջ, ուտելու ընթացքում խմում ես։ Իմիջալյոց շիպուչիները ավելի շուտ օրգանիզմում հյուրացվում, դրա համար վիտամին C կլինի, վիտամին, այսպիսի վիտամիններ կլինի, սրանք ավելի շուտ է օգնում։ Այդ իմացեք, կորոնայի ժամանակ է վիտամին C-ն էին նշանակում։ Ում ովքեր վիտամին C օգտագործում են, ովքեր շուշուտ են հիվանդանում, Վալբերիսում կա, կարակ պատվիրեք։ Փաթեթավորումը վատը չի, նորմալ է, բայց ինչի՞ չի վրա ընգրվում Վալբերիս, այդ չհասկացա, պիտի հետ է գրվեր։ Հիմա ես բացեմ ու միանամ ձեզ։ Տեսեք, այսպիսի թղթից հետո այ քեզ բան, այսին ձևի է ֆոկուսը կորցնում։ Այսինքն դատնարացի թելեֆոնի մեջ են դրել դեղը, բայց Վալբերիս չի գրվում, ոչ միտեղ գրված չի Վալբերիս։ Այդ լավ չի։ Ահա, այսպիսի տեսք ունի 3 հատը 3520 դրամ, ինձ թվում է շատ է ժանա։ Նո, նորմալ է, էլի, որտեղ 4000-ը, որտեղ 3500-ը 3 հատի համար։ Քանի հատ է սրա մեջ։ Հատը գրած չի, սա ես մի հատ նայեմ, ասեմ այդ ծանոթանա միանամ։ Ուրեմն վերջապես գտա։ 20 տաբլետ կա, բայց գոդիենդո չեմ կարողանում գտնեմ։ Իրա վրա բանն է չեմ գտնում։ Մի խոսքով, կալցի եւ բան։ Այս էլ էլի կալցի, կալցիում։ Կալցիում սա էլ կալցի բրույզ վիտամին D3, производство в Германии։ Այս թրթրոցը հետաքրքիր բան, այս թազա բանը վիճում եմ նկամ թրթրումը։ Ինչի՞ չի գրվում որ թվականին է, այդ շատ վատ է։ Այսա ես մի հատ եմ անգամ կարող գտնեմ, բայց չեմ գտնում։ Քորել ոնց է լինում, այն նման։ Վայ աղջիկներ ջան, ես չեմ ջոկում, ես խասնի թրթռում։ Ուրեմն 21-ին ստեղծման օրն է, 24-ը վերջնաժամկետն է։ Հետևը պիտի նայի ժամկետը։ Բա ես քեզ մանեմ գալի ու չեմ գտնում, բայց всё же գտնում եմ, որ պիտի սենց դակում, սենց լիներ, այսպես թխով լիներ ու հետը դոկումենտ լիներ։ Ես գտնում եմ, որ պիտի այսպես լիներ։ Ես պիտի թուղթ լիներ, հետը ինստրուկցիա գրած լիներ, որ հասկանայինք ինքնա ինքը չի, մետը ոչ մի դոկումենտ բան չկա, դրա համար չգիտեմ։ Ես սենց կայքերից վիտամիններ որ պատվիրում եմ, մի տեսակ վախենում եմ, բայց մարդիկ կան գոհ են, մարդիկ կան դժգոհ են, ես կօգտագործեմ, կհասկանամ, եթե հասկանամ, հետո վիդեոյի տակ կգրեմ, լավն էր, վատ։ Ովքեր Վալբերիսից օգտվում են ու այս Arnebia ֆիրմայից օգտվել են, գերմանական, այստեղ կար վիտամին C ու խառամառը վիտամիններ ու գոհ են, կամ սրանից գնել են ու գոհ են, խնդրում են գրեք, ես էլ իմանամ, աղջիկներ ջան, կամ հետ սիրելի հետևորդներ ջան,
Գրամը 600 էր տված, բայց հիմա իր վրա չեմ գտնում. 4.5 գրամ. Այդ ուրիշ բանը միլիգրամը ես չեմ գտնում, բայց իր վրա տեսեք լավ է նա, որ իր վրա միանգամից գրվում է 1000 միլիգրամ. Բայց իր վրա ես ման եմ գալիս դեռ չեմ գտնում. Մենք քաշնայինք ինչ կանա սրա. 112 սրան է նայինք ինչքանա 184 պլյուս 8 այսօր մի հատ է սրանից խմել աման նորենք բաց է ընդամենը մի հատ ախամ է մի հատը 8 գրամը այսինքը 192 Հա, 192 սա լինում, պլուս, հա, 192 ես մի հատը, տուպով, իսկ սա, 112, հա, ես գում եմ է, որ սանք թեթևա, սա սրա համեմատ լիլիպուտիկա, բայց է ճիշտ են կարևոր, սա առել են կարող ասա չգիտեմ, թուլ լինի, չոքնի էլի, հիմա մի հատ բացեմ նայինք, հոտը իրան, Ուրեմն, ես բացեցի, սա տակից դուրս եկավ, չգիտեմ ինչի, սրանը դուրս չի եկի օրինակ, վրան մնում է, սրանը դուրս եկավ, սրանից հոտ ենք քաշում, թեթև ապելսինա լիմոնախառը հոտ է գալիս, սրանից ոչ մի տենց հոտ չի գալիս, Անգամ քիտս կսպծացնում ամի քիչ, հոչ մի ապելսինի լիմոնի հոտ չի գալիս, մնում է իրան օգտագործեմ ու հասկանամ խմելուց հեշտ է, դժվար է, իրան մնում է օգտագործենք, իրա մի հատիկ բանը տենանք ինչքան է գալիս, մի հատը 5 գրամ, իսկ նրա մի հատը 8 գրամ է լինում, 3 գրամով պակասասը նրանից, բայց էլի վի գտնի է, պրոստը ես չգիտեմ, սենց կայքերից, որ պատվիրում ես տել, ինչքանով է ճիշտ, հա 3500 է նրանից էժանա, պրինցիպի կարանք, քանի որ սա նրա դոզայի կեսնա, դոզան ես վրան չգտա, տեսեք, իրան երբ որ պատվիրում է, իր վրա գրված էր, որ ինքը 600 միլիգրամ է, ես էստեղ ոչ մի տեղ չգտա 600 միլիգրամ, չեմ իմանում, չհասկացա ես, ոչ մի բան, ես իրականում չգտա 600 միլիգրամը, պատվիրելուց տենց էր, սպաց իրա վրա ոչ մի տեղ ես չեմ գտնում 600 միլիգրամ, ինչը որ հետքան էլ հավատքին էր շնչում, որ կարա շատ տենց վստահելի լավը լինի էլի, բայց թե կփորձենք, փորձենք ճարտեն պատվիրել եմ, եթե ռիսկի եմ դիմել ու դեղը պատվիրել եմ տենց սայտով, պիտի փորձենք, բայց ամեն դեպքում անգամ տենց սայտով, որ պատվիրում ես, պիտի նորմալ կարոպկայով կա, պիտի ինստրուկցիան հետը նորմալ կա, սենց պրոստը դնել ու ուղարկել վստահելի չի, նամանամանդ, որ պատվիրելուց 600 միլիգրամ անշված, բայց իրա վրա ես ոչ մի տեղ 600 միլիգրամ ես չի գտա, ինչի միլիգրամը վրան նշված չի, դա ինչքանով է նորմալ, ասեք իմանամ, ինչքանով է դա նորմալ, բայց պաստորեն քորեմ, հրաս խաբար չկա, 1000 անգամ աղջիքներ ճան կներեք էլի, երևի շատ եմ հոգնած, այսօր ամբողջ օր դուրս եկած եմ եղել, 1000 ձևի ես բանը պտտեցի, ոչ մի տեղ չգտա 600 միլիգրամ, հիմա նոր են, ես մեկը վերցրեցի տեսա, տեսեք 600 միլիգրամ, այստեղ ինչա տված, կալցին,
60% վիտամին D3-ը 100% 5 միլիգրամ, կալցին 60% 600 միլիգրամ, վիտամին D3-ը 100% 5 միլիգրամ, մի խոսքով սա ոնց ասել են, տենց գրված է, պրոստը իր այդ դակումենտի չկա, կամ սենց ինչ-որ կարող կա, այդ էլ կարող է իրանք տենց հակալի, չգիտեմ, մի խոսքով կար վրան գրված քանի միլի է, ես է դարդեմ անում, կոգտագործեմ, կհասկանեմ, ես մի ժամանակ հատիկով կոճակներ էի առնում, խմում ատամներս ոնց որ թուրացել էր, սա պրոֆիլակտիկ եկ է, որ խմեք ոչ մի բանա, ատամները պնդացնում է, եղունները պնդացնում է, մազերի թափվելը կանխում է, մի խոսքով վիտամին D3-ն ու կալցին շատ լավ բան է, պլյուս դրան վիտամին D3-ը չիպուչի տարբերակով շատ ավելի շուտ օրգանիզմում յուրացվում, կոգտագործեմ ու կարող է առանձին վիդեո անեմ, կարող է պրոստը վիդեոյի տակ գրեմ, լավն էր, լավը չէր, խմելուց էլ, եթե հաճելի չլինի կամ հաճելի լինի, եթե կգրեմ, հեշտ է խմվում, հեշտ չի, որն ավելի լավ, սա թե մյուս տեսակը խմելուց, տեսանից ապելսինի լիմոնի հոտ չէր գալի, այսինքն մի քիչ դժվար կխմվի, իսկ ինչքանով էինք գոհ լավն էր, թե լավը չէր, ես մի քանի օր կօգտագործեմ, մի հատ կհասկանամ, դե մի քանի օրում կարողա չհասկանամ, կոգտագործեմ, խմելու հետ կապված շուտ կգրեմ, եկուց առավոտը կխմեմ, կհասկանամ, վիտամինները խորհրդատրվում մինչև ճաշը, որ անցնում է, երեքից հետո չխմել արդեն, մինչև այդ խմել ու մի քիչ քայլել, վիտամինները երեկոյան խորհուրդ չի տրվում խմել, так что ես սա վաղը կխմեմ, մի հատ կգրեմ վիդեոյի տակ, թե չտա խմվում, թե չէ, հետո էլ իրան ես մի կապսուլան օգտագործելուց հետո կհասկանամ, մազերս քիչ է թափվում, եղունգներս պնդվում է, թե չի պնդվում, մի խոսքով, օբշի հասկանամ ատամներիս վիճակը ինչ է լինում, ու լավն է, լավը չի, կկիսվեմ, վիդեոն է երկար ստացվեք, կներեք, փաստորեն այստեղ գրվել էր 600 միլիգրամ, ես էլ ման եմ գալի, չեմ գտնում, ինչի ես քանտեղ եմ ման գալիս, մի հատ իրան չի պտտում, այ քեզ բան, ոնց որ ես հետևը չէի նայում, որ ժամկետ նայեմ, նա պրինցիպ վրան էի ման գալիս, տեսեք սրանն էլ ա հետևը, 22-ը 11, վերջ, աղջիկներ ջան, գնացի, իսկ եթե 2000 դրամ ա սա, ու սրա դոզան շատ ա, սա 100 միլիգրամ ա, բայց ես միած սրանը նայեմ, տենամ կալցին քանի միլի ա, վիտամին B, կա սրա մեջ վիտամին B, վիտամին C, վիտամին D, վիտամին K, կալցիում, հա, մագնեզիում ու տենց խառը մառը բաներ, տեսեք, իսկ այս հեռախոսը իմ պահելուց չէ էլի ինքնաթրթռում, իրա մեջ այսքան բանը կա, ես էտե չէի նայե, բայց հա վիդեո այս նկարը միացող նայի նոր վիդեո ա, 1000 միլիգրամ, կալցիումը 1000 միլիգրամ, վիտամին D3-ը միլիգրամով չի գրած, ես ոնց ա գրած, չեմ ջոկում, մի խոսքով չեմ ջոկում, ոնց ա գրած, իսկ սրա վրա, միատ նայինք, սրա մեջ ինչ էր կա, կալցի, վիտամին D, միջալոց, ովքեր սրտի խնդիր ունեն, սրտային հիվանդներին էլ ակնում, գիտեք, սրտի աշխատանքն է լավացնում, այն շրջանառությունն է լավացնում, ովքեր չգիտեն, ես հիմա սենց նայեմ, յաբլիչնայա կիսլատա, արոմատիզատոր, հետո կրախմար, կարտոֆելնի, տրա, ինչ տրի կալցի, ֆոսֆատ, չգիտեմ, ամեն դեպքում կփորձեմ, բայց ավելի հավատամներ շնչում ես մի տեղը,
Վերջ, իսկ ովքեր օգտվում են Վալպերիսից, ովքեր գնում են դեղահաբեր, ովքեր այս Արնեբիա ֆիրմայից գնել են, կամ թեկուզ Արնեբիայից չեն գնել, տարբեր ֆիրմաներից գնել են, գոհ են, եթե դժվար չի, խնդրում եմ մի հատ վիդեոյի տակ գրեք, ես էլ իմանամ, գոհ եք, դժգոհ եք, արժե վերցնել, չարժե, որովհետև Վալպերիսից բաներ կարել եմ, թեկուզ կոսմետիկա, կամ այն, որ առել էի կարոպկայով սկրաբն ու դեմքի գելը, սկրաբը դա տարք էր։ Դակշտո, ով ասես, այնտեղ վաճառողը հանդիսանում, ես չգիտեմ ինչքանով ա վստահել, իդրամար եմ, էլի վախենում, եթե դուք առել եք, գոհ եք գրեք, ես է իմանամ։